Հրատապ լուր, պատերազմի ժամանակ փոխանցել են գաղտնի տվյալներ, ինչ են փոխանցել, հարգելի բարեկամներ, հենց հիմա ձեզ ներկայացնում ենք բացառի մանրամասներ դիտել տեսանյութը և տարածել։ Ով է թշնամուն փոխանցել Ջալալի կաբինետի կոորդինատները և մեր հոպիկայանների տվյալները։ Շատ մուխանատ երկիր ենք, ազգային ժողովի նախագահի աթոռին նստած է Թուրքիայի լրտեսը, երկրի վարչապետի պաշտոնը զբաղեցնում է անգլիական լրտեսը, մեծ ու փոքր չինովնիկների շարքում ամեն երկրորդը, եթե ոչ բոլորը, մանր և միջին շպիոնիկներ են, թուրք սիրող, բայց ազգը հայտնաբերել է դարի դավադրությունը։ Բրիտանական The Hollow Trust-ը ինչ-որ ականազերծված դաշտերի քարտեզներ է փոխանցել թուրքերին, ստույգ է այս լուրը, թե չէ, սասկի էական չի։ Արա հոդուկ բույս չեք, բամեր հոպ կայանների տվյալները, էլի Hollow Trust-ն է փոխանցել, այն որ սեպտեմբերի 27-ի առավոտյան միանգամից մի 7-ը շարքից հանվեց, թե Ջալալի կաբինետի կոորդինատներն է Hollow-ն փոխանցել, բա մնացած տվյալները, այն որ հեռախոսահամարներով, ռազմական պլաններով և այլն, դրանք էլ է Hollow-ն փոխանցել, հոդուկ վագր հեծած քաչնազարը չեք, մի բան, որ մոգոնում եք ղայդին մոգոնեք, կամ բռնեք շանսատակ արեք ձեր միջի լրտեսներին, հետո այլ ազգիների մեջ լրտես փնտրեք, կամ մոռացեք լրտեսության թեման, թե բա լրտես, աչքիդ գերանը հանիր, աչքիդ գերանը, Բելա Լալայան։ Ոստիկանության երկու ծառայակիցներ դատապարտվել են 7 տարվա ազատազրկման։ Ոստիկանության երկու ծառայակիցները 2019 թվականի մարտի 11-ին Հայաստանի Հանրապետության ՀԿՑ-ում նախապատրաստված նյութերով Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 309-ի 1-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին, 2-րդ և 4-րդ կետերի հատկանիշներով հարուցվել էր քրեական գործ։ Ոստիկանության ծառայողների կողմից քաղաքացուն առ երևույթ խոշտանգելու դեպքի արդիվ տեղեկացնում է գլխավոր դատախազությունը։ Պատշաճ և հետևողական դատախազական հսկողության ներքո իրականացված նախաքննությամբ ձեռքբերված բավարարապացույցների համակցությամբ հիմնավորվել էր, որ 2019 թվականի մարտի 2-ին 18:00-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության ոստիկանության Երևան քաղաքի վարչության Շենգավիթի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ավակ Օպերլիազոր ԲԱՆ և նույն բաժանմունքի Օպերլիազոր ԱՀ-ն լինելով քաղաքացիական հագուստով Երևանի մետրոպոլիտենի Շենգավիթ կայարանի դիմացի տարածքում Ստարոնցի և Հ. Հովսեփյան փողոցների խաչմերուկում տեսել են իրար հետ վիճող երիտասարդների, մոտեցել, բռնել նրանցից երկուսին, եղբայրներ Հ. և Ն. Առաքելյաններին, չներկայանալով, որ ոստիկանության ծառայողներ են, քաշքշել են նրանց պահանջելով հեռանալ։ Ոստիկանների գործողությունների արդյունքում եղբայրները, կարծելով, որ նրանք իրենց հետ վիճաբանող տղաների ընկերներն են, պատասխան քաշքշել են նրանց, ինչից հետո ուժ գործադրելով տղաներին նստեցրել են ավտոմեքենան։ Ոստիկանության Շենգավիթի բաժնի տեղափոխելու ընթացքում ոստիկանության նշված աշխատակիցները եղբայրներից մեկին վերջինիս դեմքով դեպի առաջ կրացած վիճակում նրա կողմից դրսում իրենց քաշքշելու, իսկ ավտոմեքենայում պատասխան հայհոյելու համար, պատժելու նպատակով ընդհանուր միասնական դիտավորությամբ մեկը մյուսի գործողությունները փոխ լրացնելով, բռունցքներով բազմաթիվ հարվածներ են հասցրել նրա մարմնի տարբեր մասերին, դիտավորությամբ պատճառելով ֆիզիկական ուժեղ ցավ և միջին ծանրության մարմնական վնասվածքներ։ Գործով դատավարական ղեկավարում իրականացնող դատախազի որոշմամբ հաստատված մեղադրական եզրակացությամբ քրեական գործը 2019 թվականի հուլիսի 4-ին ուղարկվել է Երևան քաղաքի ընդհանուր իրավասության առաջինացյանի դատարան ըստ էության քննելու համար։ Դատախազության ընթացքում հետազոտված և մեղադրող դատախազի կողմից ներկայացված ապացույցները հիմնավորված համարելով դատարանը 2021 թվականի դեկտեմբերի 28-ին կայացրել է մեղադրական դատավճիռ, որով ոստիկանության նշված երկու աշխատակիցները մեղավոր են ճանաչվել խմբի կազմում խոշտանգում կատարելու Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 309.1 հոդվածի 2-րդ մասի 4-րդ կետով նախատեսված հանցավոր արարքներ կատարելու համար և դատապարտվել ազատազրկման 7 տարի ժամկետով պետական մարմիններում, տեղական ինքնակառավարման մարմիններում, դրանց կազմակերպություններում պաշտոններ զբաղեցնելու իրավունքից զրկելով 3 տարի ժամկետով։ Սա ըստ էության Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 309.1 հոդվածով կայացված առաջին դատավճիռն է։ Հայաստանում վարակի շեշտակի աճ է սպասվում։ Հայաստանում կորոնավիրուսի համավարակի նոր ալիք է սպասվում և հիվանդացության ավելի բարձր ցուցանիշ կարող է արձանագրվել։ Լրագիր կետեմի զրույցում նման դիտարկում արեց վարակաբան Արմեն Օհանյանը։ Առողջապահության նախարարությունը հայտնել էր, որ Հայաստանում արձանագրվել են կորոնավիրուսի օմիկրոն շտամով վարակվածության դեպքեր։
Ըստ նախարարության մասնագետների, վարակի վերարտադրողականության ցուցանիշը արդեն 2.3 է կազմում, ինչը աննախադեպ բարձր ցուցանիշ է համարվում։ Եվ եթե Հայաստանը գտնվում էր Եվրամիության չափանիշներով սահմանված կանաչ գոտում, ապա վերջին օրերին հայտնվել է նարնջագույն գոտում։ Արմեն Օհանյանի խոսքով, ամենայն հավանականությամբ առաջիկայում Հայաստանում հիվանդացության շեշտակի ավելացում է լինելու։ Համաբարակը շարունակվում է այնպես, ինչպես եվրոպական երկրներում։ Յուրաքանչյուր բռնկում, եթե դիտարկենք, հիվանդացությունը ըստ օրինաչափության գնում է։ Դեռ նոյեմբեր ամսին պարզ էր, որ մենք հունվարի 2-րդ կեսին փետրվարին ունենալու ենք բավական մեծ բարձրացում։ Հնարավոր է անգամ գերազանցենք այն թվերը, որոնք նախկինում ենք ունեցել, ասաց մասնագետը։ Ըստ նրա, Հայաստանում օմիկրոնով վարակվածության շատ դեպքեր չկան։ Փորձ կուտակված չէ, բայց միջազգային փորձը ցույց է տալիս, որ տոկոսային առումով այս տեսակը ավելի քիչ է առաջացնելու հիվանդանոցային բուրոքնության կարիք։ Հետևաբար, ծանր դեպքերը և մահվան ելքերը քիչ են լինելու, բայց դա տոկոսային առումով։ Այսինքն, եթե մենք օրական ոչ թե ունենանք 1000 դեպք, այլ 3000 դեպք, միևնույն է, մեր առողջապահական համակարգը նույնպես կծանրաբեռնվի, ինչպես 1000 դեպքի ժամանակ դելտա տարբերակի դեպքում։ Հետևաբար շատ կարևոր է, որ ամբուլատոր համակարգը պատրաստ լինի դրան։ Այս դեպքում ավելի շատ կարևոր է, որ ամբուլատոր համակարգը պատրաստ լինի, որովհետև հիվանդների ավելի քիչ մասն է վատանալու և հասնելու հիվանդանոց, այսինքն պետք է լինելու, որ ամբուլատորիայի բժիշկը մինչև վերջ վարի։ Մենք 2 տարի է այս հիվանդության մեջ ենք, բայց շատ ընտանեկան բժիշկներ, տեղամասային թերապևտներ դեռ լիարժեք պատկերացում չունեն, թե իրենց քայլերի հաջորդականությունը ոնց է լինելու, ասաց նա։ Ըստ միջազգային փորձի, օմիկրոն տեսակի դեպքում պատվաստանյութերը այնքան էլ արդյունավետ չեն։ Արմեն Օհանյանի կարծիքով, հենց պատվաստումների շնորհիվ է, որ այս տարբերակը ավելի մեղմ է ընթանում մարդկանց մոտ։ Երբ մենք ասում ենք, այս տարբերակը ավելի մեղմ է, ես չգիտեմ, թե ինչու իրենք դրա վրա շեշտադրում չեն անում։ Չեն ասում, որ թեթևության հարցում մեզ դեր է խաղում հենց այն, որ մեծ տոկոսով պատվաստված անձինք կան, այսինքն եվրոպական երկրներում 70% և ավելի պատվաստվածների ծածկույթ կա, և դա հենց հիմնական պատճառներից մեկն է, որ մենք օմիկրոնի դեպքում ունենք թեթև ընթացք, ծանր դեպքերը կանխում ենք, իրենք արեցին դա։ Թե մենք ինչքանով կանենք, ես բազմիցս ասել եմ, որ մենք դեկտեմբերից մինչև հիմա, երբ հանգիստ էր վիճակը, պետք էր շատ ինտենսիվ պատվաստման քաղաքականություն տանեինք։ Երբ մենք հոկտեմբեր-նոյեմբերին ինտենսիվ պատվաստում էինք մարդկանց, այդ պիկի ժամանակ չունեցանք էֆեկտ, բայց դրանով մենք բերեցինք նրան, որ մարդիկ հերթերի մեջ վարակվում էին, ասաց նա։ Վարկաբանի խոսքով, պատվաստումները հիմա պետք է շարունակել, բայց մաքսիմալ պայմաններ ստեղծելով, որ մարդկանց կուտակումներ չլինեն ու հերթերի պատճառով վարակն էլ ավելի չտարածվի։